Burası gene oraya geç. Geç bu. Esmat Raskan'ın tıracın. Pap, ya sahi stanı spiti gönlüm pap. Ve to kız ağabeyi mağmanış ki bat satırın pap, tu. Vonste. Kız ağabeyi mağmanış ki bat satırın. Kız köş böyle sara. Hoş mu tere çöz gönlüm. Çöp çöp atmaz te. İç pap mı çanmaya çözüm. Pap, sağ atanım, ta geli, ah bu pes. Ve gönlüm ve to kız ağabeyi nasıl imaşlamanak çoğun. Ոչ մի տեղ չես գնա, միչև չբացատրես, թե ինչ ես արել, խոսը արա! Պապի, հիշում ես, որ Սեբանի մասին կեզ դեպ պատմեցի, որ Գոքորը մեր իմ վրիցը ստարավ։ Գոքորը մեր իմ վրիցը չի տարի, այվ ոչ խար, ես մերի հետ զանգել խոսացել եմ, ու ինքը լրիվ ինչ ճիշտը ասելա, ինչ ասել, որ էլի ծեծել ես, որ ինքը ուզեցելա Սևանում ինքնասպանություն գործի։ Հետո? Գոքորն են տեսելա, հասելա։ Սետի սուտա, տես բա չի էլ է։ Որ սուտա իմ արևով երդվի, Վիգեն։ Պապ, գոքորը, տես բարանելու իրանի չունուր, ինքը սխալա գործ է, ու ես մեր